Օրերս հանրությունը ցնցվեց Արցախում երկու անչափածների մահվան լուրով, երբ մայրը գնացել էր խանութ և ժամեր անց հայտնաբերել 3 և 6 տարեկան անչափած երեխաների դիերը մեքենայի մեջ խեղտամահ եղած։ Թե իրականում ինչ էր տեղի ունեցել, ինչ էր նախորդել դեպքին, Իրավունք TV-ի հետ զրույցում բացառիկ մանրամասներ են ներկայացնում անչափած երեխաներին կորցրած մայրը, Վերա Նարիմանյանը։ Ալո, տիկին Վերա, բարև ձեզ։ Տիկին Վերա ջան, Իրավունք TV-ից են ձեզ զանգահարում, Իլանա Նազարյան լրագրողան հանգստացնում, նախ խորին ցավակցություններս եմ հայտնում ձեզ այդ դժվարին կորուստի համար, բալիկների։ Տիկին Վերա ջան, գիտեք, որ համացանցում տարատեսակ, այսպես ասած, խոսակցություններ են շրջանառվում, նախ մինչ այդ խոսակցություններին առադառնալը, կուզենայի ձեր հոգեվիճակը այս պահին, ինչ հոգեվիճակում եք և ինչպես եք կարողանում հաղթահարել այդ անդառնալի կորուստը։ Շատ դժվար եկա, իմ համար գիտեք, չքան ցավոտ է, ես աղջկաս համար եմ այս վիճակում ապրում, բայց ինքն էլ ամեն դեպի տենում է, որ իմ համար շատ դժվար է։ Այսինքն ունեք նաև մեկ այլ բալիկ։ Հա, ունեմ մի հատ աղջիկ երեխա, երեք հատ երեխա ունեի, ճիշտ ասած, խելոք ունեի երեք հատ երեխա, բայց երկուսը մահացան, մնաց մի հատ աղջիկ, որ իր համար ես պիտի կարող պայքարեմ ապրեմ։ Քանի տարեկան է Տիկին Վերա ջան? 7 աղջիկ, 7 տարեկան աղջիկ ունեմ։ 7 տարեկան աղջիկ։ Իսկ այդ օրը Տիկին Վերա ջան, ինչ էր կատարվել այդ օրը, որտեղ տարբեր… Այդ օրը բլոգան է, դուք գիտեք Ղարաբաղ, բլոգը, ստեղ ոչ սնունդ կա, ոչ մի բան, խանութները ոչ մի բան չկա, ձեզ հա, պեսոկ, գնացի խանութան ասես, պեսոկ էր ավարճակարմը ձեզ տալուս, գնացը, տղա երեխուս է, ինչա ոչ տանամ, ասինք ես օրից հետո, ես էլ աշխատանքի էի, աշխատանքի բարձրացատուն, երեխած արև ար շատ, շատ շոգար, հոգնած երեխած քնել, մի աղջիկը տունը, ասի երեխուս նայի, ասի դու տուն ես, ասի, նայի երեխուս, տնից դուրս չգավ, եթե տամ ձեր օգնությունը ստանամ, որ սովաշ չմնակ, հա մամա, գնա շուտ արի, ասի լավ, ես այ միջադանը գալիս է, որտեղ մնալու ես եղե, զանգի ասի ուշես գալու, ասես չէ, ես այ գալիս եմ, ասի դե ես ինչն եմ օգնությունը ստանամ, դու մեկ աշուտ ես գալիտում, ասես դա, գնացի ես օգնություն ես ստացա, ինչ ես այդ մարդը զանգես, որ երեխը կտա կորել են, չկա, սաղ գիշ է ման եմ եկ, ես սաղ գիշ է, ես կուրած որվան ժամը իրեքից միս չէ, աղավոր ժամը հինգը ես ման եմ եկ, այդ նույն մեքենայի մոտով էլ եմ է անցել, բայց իմ երեխը չեն եղել, բայց դա ոնց են եկել հասել այդ մեքենայի մեջ, ինչ է եղել, այդ էլ ես լսում գիտեմ, կասկածալը ես եմ դարել, կնչական երեք գնացել եմ, կնչական համա կասկածալը դու ես, այսինքն ձեզ եմ, ասի ես իմ երեխում մահնեմ ուզել կասկածալը, ապավ հա բացնող ու դու ես կասկածալը դու ես առաջ, ես չգիտեմ ես հարցերը ում դիմեմ, որ ես ի՞նչ կասկածալ, ես այդ վիշտը թողած գանցավորը ձեր մոտ ստեղեմ։ Տիկին Վերա ջան, իսկ երեխաների հայրը… Ինչ? Երեխաների հայրը որտեղ է, տեղյակ է իրակ… Հա, տեղյակ է իրակ եկել է, ինչ դա գրացել իրան երեխեքի դիակը բերել, իշտ է, ինչ դա արել էլ է, թե ասում չի արել, արել է, բայց իմ երեխան դրանով չի գալ, էի մոտ հարսնի, չէ էլ էլ ու ասի բարսվեց բանը հետ։ Իսկ ոնց եք պատկերացնում, ինչպես եք պատկերացնում ձեր հետագան Տիկին Վերա, ոնց եք… Իմ հետագան մենակ իմ ապրելու կյանք հետ երեխանա, ուրիշ ոչ մեկա, իմ ասաները ներկուսը, իմ թե ոչի կուպստին տղասան, ամիրակույիքն է իրը համիմ, ամիմ թե վերը ճարսպես ամիրակույիքն, լավ Տիկին Վերա ջան, ձեզ համբերություն ու ժուկորով ամուր եղեք, ստեսություն ձեզ Տիկին Վերա ջան։